Եվ սկզբում ասում էին, այ ժամանակը կգա, այ որոշակի բաներ կձևավորվեն, մենք տեսնում ենք դա չկա իրականում, ինչու՞ պարոն Մոտակյան։ Նախ փորձեմ ասեմ սահմանադրական դատարանի մասով երկու բառ ես ավելացնեմ։ Սահմանադրական դատարանը միակ կառույցն է մնացել, որը հայելի է արտաքին կառույցների, հա, նկատմամբ մեր երկրի, եւ արտաքին կառույցները Վենետիկի հանձնաժողովի Եվրոդատարանը ուշադիր նայում են մեզ հենց այդ կառույցի միջոցով։ Եվ այսօրվա դրությամբ մենք ունենք նախադեպ, Վենետիկի հանձնաժողովից ունենք փաստաթուղթ եկած, որի մասին չի հրապարակվում եւ չի խոսացվում, բայց դրա մասին ակտիվ, հա, то есть նրա մասին, որ փաստաթուղթը կա, ակտիվ խոսում են, բայց կառավարությունը, թափանցիկ կառավարությունը ոչ մի կերպ այդ փաստաթուղթը չի հրապարակում, որ տեսնենք վերջապես ինչա տեղի ունեցել։ Ու այս բաներից խուսափելու համար եւ այս փուչիկը երևի Եվրոպայում ճիշտ ներկայացվելու համար անհրաժեշտ է, որ սահմանադրական դատարանը նույնպես չլինի։ Պլյուս մենք ունենք մոտ ապագայում Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված խնդիրներ, որը սահմանադրական դատարանը կարող է խոչընդոտ հանդիսանա, որը որ նույնպես կարծում եմ օրակարգի մեջ է այս կառավարության, եւ դրա համար սահմանադրական դատարանի չլինելը առաջնային պայմանն է այսօրվա դրությամբ կառավարության համար։ Ինչ վերաբերվում է երկրորդ նախագահի հետ կապված դատին, հասար որտեւ այստեղ ես չեմ կարող ասել երկրորդ նախագահի դատ, այստեղ երկրորդ նախագահի անձի հետ կապված ոչ որևէ բան այդ դատում չկա ու չի էլ կարող լինել, հա։ Սա մի մեծ շոու էր, որը իր աուդիտորիան սկսում է կորցնել, բնականաբար կորցրել է արդեն, դարել է անհետաքրքիր, ինքը մի ապօրինի իրավիճակ է, որը նույնպես սահմանադրական դատարանն էլ իմ կարծիքով, չէ, փաստացի արձանագրել է ժամանակին, հա, այս մասով։ Ես կարծում եմ, որ եվրոպական կառույցներն ինչ որ արձագանք կտան դրան եւ այլն, որ մի բան արվում է, մի բան ներկայացվում է։ Տեսեք, ժողովրդի մոտ տարածվել է մի բան, ասում մարտի 1-ի զոհերի հետ կապված է, հա, այս դատը, հա, բայց իրականում դատը ոչ մի կապ չունի ոչ մարտի 1-ի զոհերի հետ, ոչ իման հետ, դա սահմանադրական կարգի տապալման հետ կապված ինչ որ մի հատ իրավիճակ է, հա, ու բերվում են դատարան մարտի 1-ի զոհեր, ինչ որ sense բաներ, իրավահաջորդներ, ինչ որ էմոցիոնալ շոուներ են սարքում, որը իրականում կապ չունի այս ամեն ինչի հետ միևնույնն է, հա, եւ այլն։ Այսինքն մեծ ներկայացում է տեղի ունենում, հա, այս ներկայացումը շարունակվում է նաև համացանցային տիրույթում, հասկացար, հա, մի հատ գրպանհատ եմ բռնում, այս գրպանհատը ԱԱՑ-ում ասում է, որ ես սատարում էի կամ անարդար էր Քաչարյանի, ես չգիտեմ, հա, ձերբակալությունը դրա համար մտա ուրիշի գրպանը, ես չգիտեմ ինչ եմ բռնում, հա, եւ այլն։ Դες այս շոուն դառնում է ինքը իրանով, հասկացար, բավականին ծիծաղել։ Բայց այլևս իրենց այդ շոուն է հետաքրքրում, թե հետա գիտեմ այդ մարդուն փակ։ Այստեղ երկու կոմպոնենտ գործություն ունի, գիտեք, Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանի ֆանատն է, ինքը շատ է սիրում Ռոբերտ Քոչարյանին եւ միշտ ձգտել է, հա, նմանվել ֆանատների մի երկու դաս կա, էլի, այսպես ասեմ, կան բանը կոնստրուկտիվ ֆանատներ, որ փորձում են նմանվել, հա, իրանց կումիրին, այսպես ասեմ, եւ կա ֆանատներ, որոնք ոչնչացնում են այդ ֆունի կումիրին, հասկացար, որովհետեւ չեն կարողանում հասնել այդ պլանկային, այդ նշաձողին, որը որ տվել է, հասկացա, այդ կումիրը։ Եթե դուք նայեք այս տված փուչիկների մեջ, նույնն է, որովհետեւ Հայաստանի պատմության մեջ ամենացածը զոհերի քանակը մենք ունեցել ենք Ռոբերտ Քոչարյանի, հասկացա, իշխանավորման, հա, ժամանակաշրջանում, հետեղել է 31 թիվը, որը որ կար, բայց այսօր պատմական իրադարձություն տվեց 49-ը թվը, որին մենք ունեցել ենք ցածր թիվ, չէ՞, то есть փորձում է նմանվել ամեն կերպ սրան։ Նույնը հնայի աճի մասով։ Բոլոր մասերով այս բարդը փորձում է նմանվել Ռոբերտ Քոչարյանին, բայց քանի որ ռեսուրս չունի ու ինքը այդքան չկա, որ նմանվի, դրա համար որոշել է ոչնչացնի, այսպես ասենք, հա, պատկերավոր ասած, ոչնչացնի, այսինքն փակի ինչ որ ձևի ման անի Ռոբերտ Քոչարյանին։ Ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանի ֆանատն է, հասկացա, ու դրա համար ես ամեն ինչ տեղի անել։ Նրան են նա այդ տակի կոմենտները 31 անգամ ապացուցում են ֆեյքային գրողը գնել, որ նա, հա, այս հա հիմա ուղիղ եթերի, ահա, Ռոբերտ Քոչարյանի դատի կապված, այսպես ասեմ, դա ընդհանուր այդ կոնցեպտի մեջ է մտնում, հա, որ օրենքի եւ գործադիր անկելանի հետեւի դատական իշխանության կողմից դեռևս ինչ որ օջախներ կան, չեմ ուզում ասել դիմադրության, այլ օջախներ, որոնք հասկանում են, որ ինչ է դատական իշխանությունը եւ դատական իշխանության կարևորությունն է բանանում, այլ եմ ասում, սա այդ ընդհանուր տենդենսի մեջ է լինելը, որ բոլոր դատավորները, ովքեր այսքան ժամանակ դատավորության հետ առնչություն են ունեցել, իհարկե մարդիկին են պատասխան տալու, կամ ուղղակի պատմել են, թե ինչ ճնշումների են ենթարկվել, կամ ինչ կայթակություններ են ենթարկվել, եւ ինչ են փորձել դատական իշխանության համբավը գետնի տալ։
դա կարծիքով արդեն այնքան ակնառ է, որ ես դրա մասին խոսել էլ պետք չի։ Նաև այսպես ասեմ, արդեն բոլորս հասկացնենք, որ սահմանական կարգի տապալման գործը, դա ուղղակի ներկայիս իշխանության, ավելի ճիշտ իշխանության գլուխ կանգնած մարդու անձնական ոգին է, Ռոբերտ Խաչատրյանի հանդեպ, ուրիշ այլ որևէ ձևով չի կարելի դա բանանել, տրամաբանել և այն դեմ ասում ինչ։ Այսքանից հետո էլ մնում եք այն կարծիքին, որ անձնական տիրություն է այս ամեն ինչը, չկա ավելի խորքային հարցեր։ Առաջինը անձնական է, որովհետև նայեք, դատավարությանը 4 հոգի է մեղադրյալ, 3 ազատության մեջ են, մեկը նստած է, հա, այսինքն ինչ-որ պրինցիպիալ բան կա, որ Պարոն Քոչարյանի, գուցե համաձայնենք, եթե շարունակություն չունենար, դա չտարածվեր Արցախի մյուս հերոսների վրա։ Չէ, մեկին ասեմ, մեր ձերբակալվեն, մյուսի չի գիտեմ, ուզում եմ ասել, սա ինչ-որ մի գիծ չի։ Սա Թումանյանի ասած ընդհանուր այդ տենդենսն է, հա, պետականությանը, պետականության հիմնասյունների խփելու, բայց Ռոբերտ Քոչարյանի պարագրամ և ևս 1-2 հոգի, հա, ովքեր հիմա կանոնավորված են, այստեղ արդեն ինչ-որ անձնական խնդիր կա, մեծ անձնական խնդիր կա, որովհետև նա տրամաբանել, ինչ տրամաբանենք, հա, նույն գործերով մարդիկ ազատության մեջ են, նույն գործերով մարդիկ… Ես Սերան Մանյանը խոսեց դրա մասին, ասես մենք անհավասար պայմաններով ենք։ Նայք, մի օլիգարխ դարել է բան, հա, ընտանիքի մոտ օլիգարխ, մյուս օլիգարխը չգիտես ինչու բանտարկված է, հա, կանոնավորված է և ազատության մեջ է, այսինքն… Մեկին սննկացնում են, այստեղ բանն է, եթե բոլորին մի աշինով ես չափում, բարի եղի կամ բոլորին կալանավորեն, կամ բոլորին ազատության մեջ դնեն։ Այսինքն տրամաբանորին ես չեմ հասկանում, եթե դատավարությանը 4 հոգի է մեղադրվում, 3 հոգի ազատության մեջ են, հա, մեկը պրինցիպը պետք է կալանավորված կունենա, այստեղ էլ եմ ասում, բացի նրանից, որ դա անձնական ինչ-որ թշնամանք է, պրինցիպալ անձնական թշնամանք է, այստեղ որևէ այլ բացատրություն ես չեմ կարող գտնել, նաև պետք է ասեմ այսպես, որ ինչքան երկարացնում են իշխանությունները այս պրոցեսը, այդքան Եվ Քոչարյանի անձի ռեյտինգն է իշտում, Եվ Քոչարյանի ռեյտինգն է բարձրանալու և իրականում… Արդյոք, եթե տեսնենք, թե ինչ է կատարվում դատարանի շուրջ, տեսնենք, մարկաս թիվը արդյոք մեծանում է, թե չի մեծանում աջակիցների, չէ՞, հիմնականում… Ամսի աջակիցների թիվը հիմնականում նույնն է մնում, բայց ընդհանուր խնդիր է առաջանում, որովհետև նայեք, նույնիսկ ներսում, հա, Պաշինյանի աջակիցների մոտ խնդիր է առաջանում, որ ինչ է ձգձգվում, ինչն է խնդիրը, ինչ է ենթադրենք մեղադրյալները այդպես վստահ իրենց պահում, հա, իրենց ճիշտ առաջ են մրթում, այսպես ասենք, այսինքն այդ ամեն ինչը հարցերը առաջացնում նաև այն զանգվածի մեջ, որը պայմանականորեն կարել է համարել պրոիշխանական և ի վերջո տեսնելով իշխանությունների անհասկանալի քայլերը, անձնավորական քայլերը, այդ ես ուրեմն ասում, ինչքան շատ մարդիկ սկսեն հարցեր տալ, այդքան երկիրը շատ ավելի առաջ կգնա, որովհետև այդ քննադատողական մտածելակերպը էլ զարգացավ։ Իսկ եթե այդ հարցեր տալու ընդունենք, 4 տարի հարց տվեցին, մենք իզուրի ենք էս ձգելու երկիրը։ Գիտեք, ոնց ասեմ, եթե խնդիրը էլ եմ ասում, այդքան Փաշինյանի մեջ չի, հա, խնդիրը նաև, որ միգուցե այդքան ժամանակ էլ թող լինի, հա, որ ի վերջո ընտրազանգվածը սովորի ինքն իրեն հարցեր տալ և ինքն իրեն տրված հարցերին նորմալ պատասխաններ գտնել։ Այդ ժամանակ մենք ունենանք մի երկիր, որտեղ երկրի առաջնորդը չի դառնա պոպուլիստ մի անձնավորություն, որովհետև այսօր Փաշինյանն է պոպուլիստական կողմերով եկել իշխանությանը, վաղը կարող է ինչ-որ մի ուրիշ մարդ գա, հետո մի ուրիշ մարդ գա և իրականությունը չի փոփոխվելու, քանի որ ընտրազանգվածը պետք է ավելի շատ կրթվի, ավելի քննադատական մտածելակերպ ունենա, որպեսզի երկիրը զարգանա։ Անձնական տիրույթում է, թե սա կոնկրետ ծրագիր է։ Ես շնորհակ եմ հենց Պարոն Քոչարյանի խոսքից, լիովին համաձայն եմ վերջին արտահայտած մտքի հետ, որ եկեք չկենտրոնանանք որևէ մեկ անձի վրա, որովհետև կառավարման համակարգի ճգնաժամը կապված չէ միայն անձերի հետ և կապված է նաև ընտրազանգվածի հետ զգալիորեն։ Պետք է հասկանալ մի բան, որ այս պրոցեսները բնականաբար չունեն միայն վատ կողմեր կամ միայն բացասական կողմեր, ինչ են մենք ունենում այս արդյունքում որպես դրական ելք։ Մենք տեսնում ենք բյուրեղացում, մենք տեսնում ենք քաղաքական դաշտի բյուրեղացում, դիրքերի բյուրեղացում, քաղաքական մոտեցումների բյուրեղացում, մենք տեսնում ենք
ԶԼՄ-ների դերի բարձրացում, որովհետև այս ընթացքում մենք տեսնում ենք, թե ինչպես են ԶԼՄ-ները հարցակման ենթարկվում եւ ճնշումների, մենք հասկանում ենք, որ մինչեւ օրգանիզմը չի հիվանդանում, այն չի ձեռբերում իմունիտետ։ Այսինքն, որքան դժվարին իրավիճակներ են ստեղծում, այնքան ամրանում է ԶԼՄ-ների գործառույթը, մասնագիտական հմտությունները, կարողությունները, դերը, դերակատարությունը քաղաքական պրոցեսների մեջ, եւ դա ինքը դուր է գալիս, որովհետեւ այսօր վադրությամբ ուզում եմ ասեմ, որ ԶԼՄ-ները ավելին են, քան զուտ տեղեկատվություն փոխանցող։ Հենց ԶԼՄ-ներն են, որոնք որ հանդիսանում են այն կամուրջը, որի միջոցով հանրությունը սկսում է հարցեր տալ, որի միջոցով սկսում է լսել այլ կարծիք, ձևավորում է այլակարծություն, ձևավորում է ավելի լուրջ մոտեցում։ Սա ԶԼՄ-ների դերն է, եւ կարծում եմ, որ մեր վերջին 30 տարվա ընթացքում գրեթե չի եղել նման իրավիճակ, որ զանգվածային լրատվամիջոցները լինեն այսքան կարևոր, որքան